Լոռու մարզի Սվերդլով համայնքում գլխավոր խնդիրը ճանապարհների անբարեկարգ վիճակն է եւ լուսավորության հարցը։ Համայնքում չկա հակակարգտային կայան, գյուղտեխնիկայի սակավությունը եւս անդրադառնում է գյուղատնտեսության զարգացման վրա։ 1300 բնակիչ ունեցող համայնքում չկա ոռոգման ցանց, գյուղում կա 300 բնակիչ։ Համայնքում կա դպրոց, նախադպրոցական ուսումնական հաստատություն լավ վիճակում, մշակույթի տուն գյուղում չկա, երիտասարդների զբաղվածության հարցը ևս ուշադրության կարիք ունի։ Բնակիչները զբաղվում են հողագործությամբ և անասնապահությամբ։ Անի Հարությունյան, Մոլորակ։